Այո, ինչպես Սրբուհին նշեց առանց բարբար, մենք մունք վեշ մի բենենք։ Իդեպ Արմանը մեզ մոտ է սովորել Հադրութից եկել է եւ շատ ակտիվ երեխա է եւ շատ աղանդավոր երեխա է, շատ գեղեցիկ երգում է, նրան նույնպես շատ հաջողություններ ու հաղթանակներ ենք մաղթում կյանքում, ու հիմա շարունակելու ենք խոսել հաղթանակներից եւ հաջողություններից։ Այո, ու մեզ աղանդավոր երեխաների մասին ենք խոսելու, որովհետեւ մենք իրականում շրջապատված ենք տաղանդավոր երիտասարդներով, երեխաներով, որ երբեմն նույնիսկ մեր առօրյայի աշխատանքի շնորհիվ չենք նկատում կամ չենք նրանց մասին տեղեկանում։ Իսկ մենք առավոտ լսվեց շրջանակներում միշտ ունենք հնարավորություն, բիանալի հնարավորություն նրանց հյուրընկալել, նրանց հետ զրուցել, նրանց մասին ձեզ տեղեկացնել եւ նրանցով իհարկե հպարտանալ։ Եվ ժամը հասել է հենց այս պահին խոսել, գիտեք, օրեր առաջ Հայաստան ներկայացնող աշակերտները մեդալներով են վերադարձել Ժաուտիկովյան 20-րդ Օլիմպիադայից եւ մեդալակիրներից կարելի ասել երկուսը, բայց աշակերտներից մեկը Ժաուտիկովյան 20-րդ Օլիմպիադայի բրոնզե մեդալակիր Դավիթ Բադիշյանն է մեր տաղավարում եւ Գյումրու ֆոտոն վարժարանի Ժաուտիկովյան Օլիմպիադայի կազմակերպիչ ուշադրություն ուսուցիչների Օլիմպիադայի ոսկե մեդալակիր Մանյակ Մութաֆյանը, բարի լույս։ Բարի լույս, շատ ուրախ ենք ձեզ հետ օրը սկսել ու շնորհավորում ենք նման ձեռքբերումների եւ հաղթանակների համար։ Մի փոքր փորձենք պատմենք, ինչ օլիմպիադա է սա, ինչի մասին է սա, ինչքան ժամանակ է կա, ինչ նշանակություն ունի, հետո արդեն անդրադառնանք մեր հաղթանակներին։ Ժաուտիկովյան օլիմպիադան անցկացվում է Ղազախստանում, ինքը միջազգային ֆորմատի օլիմպիադա է, երեք հիմնական առարկաների գծով՝ մաթեմատիկա, ֆիզիկա եւ ինֆորմատիկա առարկաների գծով։ Բավականին լուրջ օլիմպիադա է, միջազգային մակարդակներով, չափանիշներով, լրիվ կազմակերպված։ Հիմնականում միշտ Ղազախստանում է անցկացվում։ Ղազախստանում է կազմակերպվում։ Չէ, հենց Ղազախստանը, Ալմատա քաղաքում անցկացնում է այս օլիմպիադան, հենց Շաուտիկովյան վան, ինչ որ իրենց գիտնական է ու իրեն անվան օլիմպիադա են կազմակերպել։ Շատ մեծ շուկով են անցկացնում, շատ մենք առաջի անգամ էր այս տարի, որ հենց այս ձևաչափով, արկա ձևաչափով ենք մասնակցում ու շատ հիացած ենք եկել, որովհետև բարձր որակի ու կազմակերպչական շատ հետաքրքիր։ Հիացած են ճանապարել նաև նրանք մեզ, որովհետև մեր հայերը նվաճել են 17 մեդալ։ Պատկերացրեք, գրացել են բոլոր մեդալները, հավաքել են, եկել են։ Դե այդքան էլ հիացած չէ, ու ձև էին անում, որ հիացած են մեր ճանապարհում։ Բայց մենք հիացած դիմավորել ենք ու Դավիթը հիմա կպատմի նախ որ առարկայի օլիմպիադային էր մասնակցում դու եւ բարդ էր արդյոք այնինչ մենք մեր դպրոցական ծրագրում անցնում ենք, մոտ է արդյոք այն ամենին, ինչ կար թեստում։ Ես մասնակցում էի ինֆորմատիկա առարկայից։ Այս տարի խնդիրները ավելի բարդ էր, քան նախորդ վերջերկու տարիները։ Վերջերկու տարիներին նաեւ օնլայն ձևաչափով էր եւ բարդության մի մասը դա էր կազմում։ Դու մասնակցություն ունեցել ես նախորդ տարիների օնլայն ձևաչափին։ Հա։ Մասնակցություններն ունեցար ու որը բերեց նաեւ արդյունք այս տարվա արդեն հաղթանակ։ Այո։ Համեմատաբար բարդ էր եւ նվաճեցի բրոնզե մեդալ։ Ահա։ Նշեցիք, որ օնլայն ձևաչափով ավելի պարզ խնդիրներ էին, քան այս տարի արկա ձևաչափով, բայց մեդալն այս տարի եք նվաճել։ Փաստորեն ձեզ ավելի կոմֆորտ ու հաճելի էր, հեշտ էր արկա ձևաչափը։ Այո, նաև ավելի շատ ժամանակ ունեի պարապելու համար։ Մեկ տարի ավելի շատ։ Իսկ բարդ խնդիր, մեկ խնդիր էին տալիս, խոսենք նաև առաջադրանքներից այլ։ Երկու օրեր, համենոր 5 ժամ ժամանակ եւ 3 խնդիր։ Ինչ խնդիրներ էին, կարող ենք պատմել։ Ալգորիթմական խնդիրներ էին։ Մենք բան չհասկացանք։ Մենք չենք կարող մասնակցել։ Մենք չենք մասնակցի, բայց Տիկին Մութաֆյան կխնդրեմ, դուք մեկնել եք եւ ներկա եք ու ինչ էր կատարվում այնտեղ, խոսենք նաեւ մյուս աշակերտների մասին, որոնք տարբեր մեդալներ են բերել։ Այո, միջայլոց բանը, թիմերով էին մասնակցությունը, մասնակցում էին եւ ֆիզմատ դպրոցի Երևանի եւ քվանտ վարժարանը ու մենք ունեինք այս տարի թիմ։ Մենք այս տարի առաջի անգամ ենք մասնակցում, իրենք արդեն բավականին փորձ ունեն։ Իհարկե ունենք նաեւ ոսկի մեդալներ մաթեմատիկա առարկայից, այնտեղ 9-րդ դասարանցի կար ֆիզմատ դպրոցից, որը ոսկի մեդալ բերեց, ու շատ հաջողելի էր իհարկե, եւ բրոնզե մեդալներ ու
Բավականին հետաքրքիր ու լավ անցավ Օլիմպիադան ու ուրախացանք իհարկե բոլոր երեխաների համար։ Ես ոսկե մեդալակիր եք նաև դուք։ Հա, ու պատահաբար մենք իմացանք, որ նաև արդեն 6-րդ տարին է, այդ նույն Ղազախստանում անցկացվում է ուսուցիչների Օլիմպիադաներ։ Այնտեղ ասացին, ոչինչ մասնակցեք, փորձ կլինի ձեզ եւ այլն բան, համոզում էին։ Շատ պատահական դուք դրա մասին։ Պատահական գրանցվեցինք այդ Օլիմպիադային ու ոնց որ ստացվեց, լավ ստացվեց։ Շատ լավ ստացվեց։ Ձեր հետ ոնց էր անցկացնում։ Էլի մենք էլ նստում, գրում ենք 7 խնդիրներ էին 4 ժամ ժամանակ ու նաև մեթոդական կար։ 7 խնդրի համար 4 ժամ ժամանակ էր դրա համար։ 4 ժամ ժամանակ, այո։ Իսկ հաշվառում էր, որ ասենք դուք գուցե 1 ժամում եք այդ 7 խնդիրը, այդ որ շուտ ժամանակից ասացիք։ Դե իրենք լուրջ խնդիրներ էին, բնականաբար հնարավոր չէր մի ժամում։ Ես նկատում եմ ժամանակահատվածը, ասենք թե եթե շուտ հանձնած լինեք, դա էլ հաշվեին, ինչպես էին հաշվում։ Ոչ մի բան չէ, խնդիրների որակով են հաշվում, ինչ է կանոն։ Այն կային նաև մեթոդական խնդիրներ, որ ուսուցիչները պիտի երեխեքի սխալները գտնեին ճիշտ չափերով եւ այլն, ու ճիշտ լուծումները բերեին, ու հետաքրքիր էր նոր ծավալ, մենք չգիտենք էլի այդ կարգի որևէ մրցույթ։ Իսկ կա ինչ-որ բաներ, որ այնտեղ ձեզ հետաքրքրեց, որը որ կարելի է նաև այսօր կիրառել մեր ուսման մեջ։ Իհարկե ամենակովելին են էր, որ իրենք ուսուցիչների հենց մագարտակը բարձրացնելու համար էին դա անցկացնում, ու շատ-շատ ղազախ երիտասարդ ու երիտասարդ ուսուցիչներ լիքը մասնակցում էին այդ օլիմպիադաներին, որը բնականաբար բարձրացնում էր իրենց մագարտակը ու շատ կարևոր էր այդ։ Դե այդ կինն էլ էր ասում, ոչինչ, ձեր մագարտակը բարձրացնենք, բան, հետո որ տեսավ հաղթողների մեջ եմ, ասաց, «Էս ինչ եք անում, առաջիկին հաղթողն եք, մենք ձեզ ինչ կանենք փնրել»։ Դա շատ բոլորը տղամարդ են։ Բոլորը տղամարդ են։ Ասաց, «Էս 6 տարիների ընթացքում առաջի անգամ կին հաղթեց, մենք ձեզ ենք փնրում»։ Բայց ամեն դեպքում պետք շատ լավ է, որ ունենք փորձ ու մեդալով, ոսկե մեդալով եք վերադարձել ու կարող եք նաև երիտասարդ ուսուցիչներին խորհրդալ հաջորդ տարիներին մասնակցել։ Դա շատ խրախուսելի ու շատ լավ է, որ մասնակցեն այդպիսի մրցույթների, որովհետև ինչ էլ որ լինի, թեկուզ այդ կինը ճիշտ էր ասում, էլի ինչ էլ որ ստացվի արդյունքը, միևնույն է, իրենք մասնագիտական որակների հաստատ բարձրացում կունենան։ Միայն կարծում եմ, իհարկե համաձայն եմ, կարծում եմ միայն շփումը եւ այդ միջավայրում գտնվել ու Արորյան, թեկուզ քանի օր եք այնտեղ գտնվել։ 7 օր։ 7 օրվա այդ Արորյան արդեն իսկ մեծ նշանակություն ունի իրենց։ Մենք ուսուցիչներով վստահ ենք, որ մյուս տարի էլ մանեի խորհրդի հետևելով 17-ը կդառնա կրկնապացի, գուցե երապատկի, արդեն այսպես շատ մեդալներ կարողանանք բերենք։ Բայց իհարկե մենք առաջին հերթին կոչ ենք անում դպրոցականներին, աշակերտներին անպայման մասնակցել նման օլիմպիադային, որովհետև նշեցիք, հա, Ժաուտիկովյան մրցույթ է, բայց օլիմպիադա է, բայց ինչու մենք այդքան գիտնական ունենք, այդքան հանճարներ ունենք, նրանց անունը կրող օլիմպիադաներ հենց չենք ստեղծում մեզ մոտ։ Գուցե այս տարի այդ սխալն էլ ուղղվի ու մեր գիտնականների անունը կրող մրցույթին թող գան, մեզ մոտ մասնակցեն ու մերոնք հաղթեն։ Դե որ գան առանց մրցանակ, կարծում եմ կգնան։ Դե ոչինչ։ Դավիթ, նաև հետաքրքիր է, դուք արդեն այս տարի ավարտում եք, որտեղ եք տեսնում ձեզ ապագայում։ Ինչ մասնակցություն եք ընտրելու։ Ընդդեմ դեմ ծրագրավորումը, դեռևս 11 տարեկանից սկսել եմ սպասել ծրագրավորումով։ Ուզում եմ ընդունվել Երևանի Պետական համալսարանի Կիրառական Մաթեմատիկա և Ինֆորմատիկա ֆակուլտետը։ Դեռ դրան 1 տարի ունես։ Այս տարի է ընդունվել։ Դե այս տարի ես ընդունվելու։ Այս տարի։ Այս տարի ես ընդունվում։ Հիմա 12 հասարանը։ Ահա, դե ձեզ շատ-շատ հաջողություն ենք մաղթում, կարծում եմ մեծ հաղթանակներ կլինեն ապագայում, որոնց մասին նույնպես մենք խոսենք մեր եթերից, շնորհակալ ենք եւ եւս մեկ անգամ շնորհակալ ենք բոլորին։ Այո, բոլոր մասնակիցներին ենք շնորհավորում, շնորհակալություն ձեզ, որ մեզ հետ սկսեցիք օրը, իսկ մենք երևի շարժվենք առաջ։